Ինչու եք այդպես վախկոտ, դեռևս հավատ չունեք, մեր տիրոջ կշտամբանքն է իր աշակերտներին նավակի մեջ, Փոթորիկի խաղաղեսման դրվագում։ Եվ այս պատմության միջոցով նաև ուղված բոլոր այն մարդկանց, մեզ, ովքեր դժվարությունների ժամանակ հայտնվում են ոչ այնքան վախի սարսափի, որքան անհավատությունից, թերահավատությունից, փոքր հավատքից բխող տագնապի և անվստահության ճիրաններում։ Հիսուս երբեք մեզ մի չի ասում, մի վախեցեք, որովհետև վտանգի պահին մարդը չի կարող չարձագանքել, չի կարող հակազդեցություն չունենալ, և դա առաջին հերթին արտահայտվում է վախի զգացողության միջոցով, մի տեսակ զգուշացնող կարողություն է մեր մեջ դրված, բայց այստեղ խնդիրը այն վախի մասին է, որը պարալիզացնում է մարդուն, չթողնելով լուծում գտնել այդ իրավիճակից դուրս գալու համար։ Առավել ևս, երբ խանգարում է ընդհանուր վտանգի պահին օգնության հասնելու մյուսներին, որոնք ավելի վտանգավոր իրավիճակում են։ Մի պատկերացրեք, շենքում հրդեհ է բռնկվում, բոլորը փախչում են, երեխաներին թողնում են, վախից դրթված, այս վախի մասին է խոսքը։ Եվ վախ, որը ինչ-որ իմաստով մորթապաշտություն է, սեփական կաշին փրկելու համար է, այդ պահին ընդհանուրի մասին մտածելու որևիցե տեղ չի թողնում մարդուն, փախչեմ, փրկվեմ։ Եվ այստեղ Հիսուս շրջանառում է շատ կարևոր մի բանալի բառ, երևույթ, որը հավատն է, բայց հավատը ինչ-որ բանի գոյությունից առաջ այս դեպքում վստահության մասին է խոսք, ապավինության մասին է խոսք։ Ինչ էր պատմությունը։ Աշակերտներին Հիսուս վերցնում և լճի մի կողմից պետք է անցնեն մյուս կողմը։ Լիճը քամոտ է, այդ լիճը այսօր էլ Գենեսարետ լիճը, ժայռերով շրջապատված է, և երբեմն լինում է, որ քամին մտնում է ժայռերից ներս և ալեկոծում է։ Աշակերտները մի մասը ձկնորսներ էին, այսինքն էքսպերտներ էին ինչ-որ իմաստով, լավ ճանաչում էին լիճը, լավ ճանաչում էին բնության երևույթները, և հետևապես նաև ինչ-որ իմաստով պատրաստված էին դիմակայելու Փոթորիկին, շատ ծուկ էին բռնում, տարիներ շարունակ ծուկ էին բռնում։ Եվ ուր էին գնում։ Կապառնայումի կողմից գնում էին այն հատվածը, որը բնակեցված էր հեթանոսներով, որտեղ Հիսուս հենց առաջի դրվագը կհանդիպի դիվահարված մեկին, որին հարցնելով անուն հետ, ինչ եք ասի լեգիոն, ինչ-որ իմաստով հիշեցնելով մեզ հռոմեական լեգիոնները, որոնք թշնամի են, որոնք օկուպանտ են, և որոնց դեմ պետք է պայքարել ազատագրման համար։ Այս դեպքում լեգիոնը այդ մարդու մեջ այդ ամբողջ չար ուժերի ներխուժումն է, այդ ներբնակությունն է։ Հետևապես մենք այստեղ ինչ ենք տեսնում։ Նախ, մինչև լճի մյուս կողմն անցնելը, մինչև այդ պահը, արդեն կամաց-կամաց Հիսուսի հակառակորդների կողմից ընդդիմություն կար, հետևապես պայքարի մի դաշտ։ Այստեղ բնության տարերքն է պայքարի դաշտ բացում Հիսուսի և աշակերտների առաջ։ Մյուս կողմն անցնելուց հետո պայքարի դաշտ է բացվում չար ուժերի դեմ։ Հետևապես ինչ է ստեղ ցույց տալիս, որ մեր կյանքը ամեն դեպքում պայքարի դաշտ է, և տարբեր ձևի պայքարի, տարբեր ուժգնության,
տարբեր կողմերով, դա կարող է լինել մեր ընտանիքում, կարող է լինել մեր ընտանիքից դուրս մեր շրջապատում, կարող է լինել միջազգային, կարող է լինել բնության առնչությամբ, գնում ես անտարարչը հարձակվում է քեզ վրա, երկրաշարժ, ջրեղեղ, և կարող է լինել նաև մարդու ներսում ինքն իր հետ. Եվ այստեղ միշտ մեզ մեջ հարց է առաջանում, ինչը որ անում են նաև աշակերտները. Փոթորիկի խաղաղեսման դրվագում Հիսուս քնած էր նավակի մեջ, հոգնած էր ինչ-որ իմաստով, ուտով ամբողջ օրը քարոզել էր, վարդապետել էր. Այդ նախընթաց վարդապետությունը ի դեպ վերաբերում էր առակներին, սեմնացանի առակին, որոմների առակին և այլը։ Եվ այսպես պատմությունից երևում է, որ ամեն դեպքում Հիսուս հոգնած էր, մարդկայինորեն սպառվել էր։ Եվ օգտագործում է այդ անցման պահը լճակի քնելու, հանգստանալու։ Բայց ավելին էր իր քունը, քան պարզ հանգստությունը։ Այս Աստծո քնելու, Աստծո իր ժողովրդի վտանգի պարագային չարձագանքելու թեման շատ տարածված է հին կտակարում, հատկապես Սաղմոսած գրքում։ Աղոտքի աղաչանքի ձևով։ Բայց Մարկոսի ավետարանում մենք տեսնում ենք, որ աշակերտները մի տեսակ լավ տոնով չեն դիմում Հիսուսին։ Երբ արդեն հասկանալի է, որ վտանգը ահռելի է, այդ նույն ցկնորսները, որոնք փորձառություն ունեին և լճի և նավարկության և փոթորիկի, հասկանում են, որ իրավիճակը օրասական է, և Հիսուս քնած է հանգիստ։ Եվ մոտենում ասում են, վարդապետ, քո հոգը չէ, որ մենք կորչում ենք, պետք չի։ Հիսուս չի արթնանում ալիքների ձայնից կամ փոթորիկի վտանգից, Հիսուս արթնանում, որտեղ արթնացնում են։ Դիմելու այս ձևը կշտամբանք է, բայց միևնույն ժամանակ նաև խնդրանք է։ Սա մեր կյանքին բնորոշ երևույթ է, մենք էլ շատ հաճախ հասրոտ կռիվ ենք անում։ Եվ այս տոնայնության, որ չես տեսնում, մեզ հետ ինչ է կատարվում։ Նույնիսկ մեր մեծագույն սուրբը Գրիգոր Նարեկացին իր Մատթեան ողբերգության մեջ հատվածներ կան, թվում է Աստծո հետ կռիվ է տալիս։ Մարդկային է, բնական է, և ի վերջո չմոռանանք Հիսուսին խաչի վրա, որ մեր բոլոր այս կռիվների խտացումն է արտահայտում, Աստված իմ, ինչու լքեցիր ինձ այդ ծանր պահին։ Բայց հիմա հարց, մեզ թվում է, որ եթե մենք քրիստոնյա ենք, նույնիսկ եթե լավ քրիստոնյա ենք, ուրեմն զերծենք բոլոր տեսակի փոթորիկներից կյանքի։ Այս դրվագը գալիս է ցույց տալու, որ այդպես չէ։ Հիսուս ինքը արդեն նավակի մեջ խորտակվելու վտանգի տակ էր։ Այլ խնդիր է, որ կարթնանա և իր աստվածային զորությամբ կսաստի, կհարդարտեսնի։ Հետևապես Քրիստոս մեզ փոթորիկից չի փրկում, այլ փոթորիկի մեջ է փրկում։ Մի օրինակ հիշեցի հին կտակարանից, թեական է, թե այսպես, պատկերացրեք, բոլորը զգուշացվում են, որ ջրեղեղ է լինելու։ Նոյը արդար մարդ էր, և արդար էր ոչ այնքան, որ ոչ այն իմաստով, որ մեղք չէր գործում, արդարության գլխավոր ցուցիչներից մեկը, որ ականջը բաց էր Աստծո խոսքի հանդեպ, ականջը բաց էր լսելու
եւ գործադրելու, հնազանդվելու, խոնարհվելու Աստծո կամքի առաջ։ Նոյե պատրաստություն է տեսնում։ Մնացածը շարունակում են ապրել խրախճանքներով, իրենց կենցաղով, առօրյա հոգսերով եւ ուրախություններով ու տխրություններով։ Ինչ որ իմաստով նաեւ Նոին ծաղրելով, դե ոչ բոլորը, բայց ամեն դեպքում կային, որ ծաղրում էին։ Երբ որ ջրերը սկսվում է, պատկերացրեք, բոլորը հավաքվում եւ սկսում են Աստծուն խնդրել, որ փրկիր մեզ։ Բայց փրկվում է Նոյը իր ընտանիքով։ Ինչ եք կարծում, արդար է մեղադրել Աստծուն իրենց չփրկելու համար։ Մեկ ուրիշ օրինակ հիշում եմ համաշխարհային պատմությունից։ 1453 թվականին Օսմանյան թուրք սուլթանը իր հսկայածավալ զորքով պատրաստված, ընդ որում նաև այդ ժամանակվա համար շատ ժամանակակից զենքերով, շրջապատում է Կոստանդնուպոլիս, այսօրվա Ստամբուլը։ Մինչ այդ Պոլսում բազմաթիվ քրիստոնեական դավանանքներ էին գործում, ընդ որում կոնֆլիկտային արճակատման երբեմն իրավիճակներում։ Բացարձակ թշնամական նույնիսկ պայմաններում։ Դա այն շրջանն էր, որ վտանգը կար թուրքական, որտեղ արդեն բավական հատված գրավել էին եւ մոտեցել էին Պոլսին։ Բայց վիճաբանություն կար դավանական, դավանաբանական, մոտարապես թեմատիկան հետեւյալներ։ Ասեղի ծայրի քանի կամ այդ անցքի մեջ քանի հրեշտակ կարող է տեղավորվել։ Գիտեսեք ինչ աբսուրդ, անհեթեթ թեմաներով էին զբաղված, որը զբաղեցնում էր իրենց կյանքը, բայց նաև վիճաբանություն էր դա։ Քայքայում էր իրենց կյանքը եւ միասնությունը։ Երբ արդեն Պոլիսը պաշարված է, կա արդեն վտանգ, ճակատագրական մահացու, բոլորը հավաքվում են իրար հետ եւ տաճարի մեջ պատուցում են պատարակ, լացելով, աղերսելով, աղաչանքով աղոթք են անում։ Բայց Պոլիսը անկում է ապրում։ Ինչու չի լսվում այս դեպքերում իրենց ձայնը։ Մեզ էլ է շատ բնորոշ այս իրավիճակը։ Մենք երկար ժամանակ կարող ենք անտեսել Աստծուն, անտեսել Աստծո կամքը, որը մեզ համար է, իր համար չէ, մեր երջանկության համար է, մեր մարդկայնացման համար է, մեր փրկության համար է, մեր զորացման համար է։ Եվ երբ որ վտանգը հասնի, ձայն բարձրացնի, աղաչանք, պաղատանք, թե ինչու Աստված չի միջամտում, ասելով, քո հոգը չէ, որ մենք կորչում ենք։ Այս դրվագը հետարքիր անցում ունի զարգացման, վախից դեպի երկյուղ։ Բնության տարերքի վտանգի, մահացու վտանգի, մահվան առաջ վտանգի առջև աշակերտները, հետևորդները լցվում են վախով, սարսափով, տագնապով։ Երբ տեղի է ունենում Հիսուսի միջամտությամբ փոթորիկի խաղացումը, այս վախը վերափոխվում է մեկ այլ զգացողության, որը երկյուղն է, բայց այս դեպքում ոչ թե արդեն վտանգի առջև առաջացած զգացողություն է, այլ Հիսուսի կատարածի առջև, ինչ որ իմաստով աստվածային հայտնության զգացողության առջև։ Եվ հարց են տալիս երկյուղը իրենց սրտում. ով է սա, որին ծովը եւ փոթորիկը հնազանդվում է։ Սա ամենակարևոր հարցերից է Աստված ճանաչողության ճանապարհին։ Տեսան,
ինքնության վերաբերյալ հարցը բարձրացրեցին։ Հետագայում բազմաթիվ այսպիսի հրաշագործություններ կտեսնեն։ Բայց Խաչի իրականության առջև, որը արդեն կարելի է ձևակերպել որպես Հիսուսի կյանքի փոթորիկ, կամ փոթորիկ, որը ավարտվում է նավաբեկությամբ, Հիսուսի նավը խորտակվում է ամեն դեպքում, որը հետո հարությամբ կպսակվի հաղթանակով, մահվան միջով Հիսուս ամեն դեպքում անցնում է նույն մահվանը հաղթելու համար։ Ուրեմն Աստված ճանաչողությունը հեշտ ճանապարհ չէ։ Մենք ունենք մեր շրջապատում այսպես հեշտ արտասանող մարդկանց, նույնիսկ այն աստիճանի հեշտ, որ սկսում ենք հարոզել քեզ։ Այսպես արա Աստված քեզ իսպան, շատ հեշտ են խոսում, շատ, միջդեռ այդպես չէ։ Աստված ճանաչողությունը երկար կյանքի փորձառություն է։ Եվ Աստված ճանաչողությունը հատկապես ավելի իրական վավերական է դառնում այն դեպքում, երբ որ մարդը անցնում է իր կյանքի ճգնաժամային իրավիճակների միջով։ Այդտեղ է շատ հստակ երևում, հավատում ես Աստծուն, թե ոչ, ապավինում ես իրեն, թե վտանգի պահին այն զգացողությունը ունես, որ Աստված ուրիշ բանով է զբաղված, քեզ ժամանակ չի տրամադրում, կամ քնած է, ինչպես այս դեպքում, կամ չկա գոյություն չունի, ես ուղղակի դու պատրանքներ ունեիր, այստեղ է ամենակարևոր հանգրվանը հասկանալու համար։ Մենք հավատում ենք Աստծուն, ապավինում ենք, եւ արդյոք ինչպիսի Աստված ճանաչողություն ունենք։